Մի կարծի օրինքը կամ մարդկային ջնջելու եկավը։ Չեկա ջնջելու, այլ լրացնելու։ Ճշմարիտ եմ ասում ձեզ, մինչև որ երկինք և երկիր անցնենք, մի հով, որ մի նշանակեց է, օրինքից և մարդկայինների չի անցնի, մինչև որ այս բոլորը կատարվի։ Ով որ այս պատվիրաններից փոքրից անգամ մի բան ջնջի և մարդկանց այդպես ուսուցանի երկնքյան քաղաքյան մեջ փոքր կգի համարվի, իսկ ով որ կատարի և ուսուցանի, կկատարի և ուսուցանի երկնքյան քաղաքյան մեջ, նա մեծ պիտի համարվի։ Բայց ասում եմ ձեզ, որ եթե ձեր արդարությունը ավելի չլինի, քան օրենսդրներին և պարիսեցիներին, երկնքի արքայությունում չեք մտնի։ Այսօր նախատոնակն է Քրիստոսի պայծառակերպության տոնի։ Եվ այսօր եկեղեցում տոն է, տոն հին ուխտի տապանակի և նոր եկեղեցում։ Եկեղեցու հայրերը հետաքրքիր մի կարգավորությամբ, հետաքրքիր մի այսպես զուգադրությամբ, սուրբ առաջնորդությամբ այս տոնը բարձել է, հին ուխտի տապանակի և նոր եկեղեցու, այսինքն զուգահեռ է, հին ուխտի տապանակը խորհուրդն է այսօրվա եկեղեցու։ Եվ ընթերցումներից է տեսակ, ինչ կար, տապանակը գտնվում է սրբության սրբոցում, և տապանակի մեջ ինչ էր պահվում է, ոսկե սապորով լի մանանա, Մովսեսի պատվիրանների քարետախտակները, որոնց վրա գրված էին տասնաբանյան պատվիրանները, և Ահարոնի ծաղկած գավազանը, երեք սրբություններ հին ուխտի, որոնք իրենց մեջ պարունակում էին խորհուրդները Քրիստոսի եկեղեցու, հեռավոր խորհուրդները, ստվերով խորհուրդները, մանանան, որ երկներից Աստված տվեց Քրիստոսի մարմին և արյան, որ Քրիստոս դիտա իր ժողովրդին, որպես ոչ թե ժամանակավոր կյանքի կերակուր, ոչ թե այս կյանքի կերակուր, այլ հավիտենական կյանքի կերակուր, և մեր Տերը հավետարանում ասում է, ձեր հայրերը անապատում մանանան կերան, սակայն մեռան, բայց ով ուտի այն հացը, որ ես եմ տալու, հավիտյան պիտի չմեռնի, այդ հացը իմ մարմինը և հարյունն է։ Հին ուխտի երկու քարե տախտակները, տասնաբանյա պատվիրաններն էին պահում տապանակի մեջ, եկեղեցու մեջ Սուրբ Աստվածաշունչն է, Սուրբ Աստվածաշունչ Մատյանն է հին և նոր կրտակարաններով։ Եթե հին ուխտի պատվիրանները ընդամենը դաստիրակելու, կրթելու և դեպի Քրիստոս բերելու նպատակ ունեին, ապա Քրիստոսի պատվիրանները, նոր ուխտի օրենքներն ու կանոնները, մարդուն երկինք տանելու, մարդուն հավիտենական փրկության արժանացնելու նպատակ ունեն։ Քրիստոսն ասում է, չեմ եկել ջնջելու հինը այսօր ուտել, այլ եկել եմ լրացնելու, և նա կլինի մեծ, որ դրանք կկատարի և առավել կկատարի, այսինքն կլրացնի։ Այսօրվա ընթերցումի մեջ է զուգահեռ գնում հին ուխտի և նոր ուխտի։ Ուրեմն կատարելության ճանապարհը Սուրբ Աստվածաշունչն է, կատարելության ճանապարհը Աստվածաշունչ Մատյանն է իր ամբողջությամբ, իր հինգ հանդիսացող հինգ կրտակարանով և իր կատարելության հասած նոր կրտակարանի պատվիրաններով և նոր կանոններով, որ մեր Տեր Հիսուս Քրիստոս տվեց մեզ։ Եթե
Ուխտի տափանակի մեջ պահվում էր ավազու Ահարոնի ծաղկած գավազանը, որ նշանն էր Ահարոնի քահանայապետության, Ահարոնի իշխանության, որ Աստուծո էր քահան Ահարոնի իշխանությունը, ապա նոր եկեղեցու մեջ Քրիստոսի գավազանն է, Սուրբ խաչը, որի մասին Պողոս Առաքյալն ասում է. Քահանն ինքը որ ուրիշ բանով բարձրանա, եթե ոչ մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարհը խաչված է ինձ համար և ես էլ աշխարհի համար, որով մեր Տեր Հիսուս Քրիստոսը հաղթեց մեղքին, հաղթեց սատանային և որի վրա իր պատարագումով կյանք շնորհեց աշխարհին, զորավոր խաչը, հաղթական խաչը, կենսատու խաչը, կյանքի արմատ եղող խաչը, որի վրա ծաղկեց կյանքը, որի վրա հարություն է Քրիստոսի մահը, մահը և հարությունը Աշի Հիսուսով տեղում ինձավ, որը Քրիստոսի փառքն է, Քրիստոսի փառքը խաչն է։ Ուրեմն եկեղեցին տապանակի կատարելակերպն է, տապանակը եթե ընդամենը ստվերն է եկեղեցում, եկեղեցին կատարելությունն է, և առանց եկեղեցու չկա մարդու համար ուղղություն։ Այսօր շատերն ասում են, ոմանք կամ շատերն ասում են, որ մենք եկեղեցի չենք գնում, բայց եկեղեցի գնացողներից ավելի շատ ենք հավատում, ավելի լավ ենք հավատում, ինչ պարտադրի է եկեղեցի գնալ, միակ մոմ վառել, կամ էս անել, կամ էն անել, մենք մեր տանն էլ հավատում ենք։ Պարա փուչ դատարկ խոսակցություն է։ Եթե դու հավատում ես, ինչպես դու ես պնդում, ապա պիտի կանես այն, ինչ որ մեր Տեր Հիսուս Քրիստոս պատվիրեց, իսկ Քրիստոս պատվիրեց, որ մենք գնանք եկեղեցի և իր մարմինն ու արյունն ուտենք, պատարեքի մասնակցենք, ասած ով որ չուտի իմ մարմինը, չմպի իմ արյունը, նրա մեջ կյանք չկա, հարություն չի արի, երբ իմ հարկություն չի արի։ Եթե դու հավատում ես, պիտի գնաս եկեղեցի մեղքերի թողության և կալության համար, որովհետև եկեղեցին հրեշտակների բնակարան է և մարդկանց հավատան։ Եթե դու հավատում ես, պիտի գնաս եկեղեցի քո Տեր Աստծո հետ հանդիպելու, որովհետև մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, եկեղեցին իմ հորստունն է, եկեղեցին աղոթքի տունն է։ Եթե դու հավատում ես, ուրեմն պիտի աստվածային օրենքին հետևես, իսկ աստվածային օրենքն ինչ է, աստվածային օրենքը դրեց և հաստատեց եկեղեցին։ Հին ուխտում եկեղեցուն նախօրինակը հաստատեց, վկայության խորանը, որի մեջ էր տապանակ ուխտի, նորունց Քրիստոսի եկեղեցին, քրիստոնեական եկեղեցին, որի մեջ Քրիստոսի շնորհների բաշխումն է կատարում, որի մեջ քրիստոնեական խորհուրդների միջոցով աստվածային շնորհների են արժանում մարդիկ փրկության հասնելու համար։ Ուրեմն այսօր տոն է եկեղեցու, այսօր տոն է իմ ուխտի տապանակի և նոր եկեղեցու տոնն է։ Ուրեմն ի՞նչ անենք, մնանք եկեղեցու մեջ, մնանք եկեղեցու մեջ, ասեք տապանակ եկեղեցի, տապանակ բառը ձեզ չի հիշեցնում, տապանը Նոյան, Նոյան տապանը փրկության միջոցն է, եկեղեցին փրկության միջոց է, ովքեր չմտան տապանի մեջ, կորսվեցին, կորան, չփրկվեցին, ովքեր եկեղեցի չեն մտնում, չեն փրկվելու, առանց եկեղեցու չկա փրկություն, որովհետև առանց մեղքերի քաղության, առանց մեղքերի թողության չկա փրկության, առանց եկեղեցում սրբարար շնորհների, առանց մկրտության, առանց հաղորդության, առանց մեղքերի քաղության ու թողության չկա փրկություն, ուրեմն եկեղեցու դուրս չկա փրկություն, եկեղեցին այն տապանն է, այն փրկության նավն է, որ Աստված շնորել է, որպեսզի այդ նավի մեջ մտնողները կարողանան ապահովությամբ հասնել խաղաղության նահանգվանգի օրերի ընթերցումը։ Աստծո շնորհը սերը խաղաղությունը ծառայի սերը։
Amen.
numele Părintei Iisusei Hristosii, și așa că Iisus, Părintea Bunii, cel al Iesnii, Bașcui, Unicii, Meromii, Un sarciun, cauciun, tobuciun, melal, salmosa sa sește arna sutro mero, salmosa sa sește arna sutro mero, salmosa sa sește arna sutro mero, salmosa sa Mă rog!
սացեք մեր Աստծո, հավատանք Եհովայի Սուրբ Աստված ճշմարիտ, հավատանք Որդին Սուրբ Աստված ճշմարիտ, հավատանք Հոգին Սուրբ Աստված ճշմարիտ, Ոսկովանին Եհովատանք, Սիսայք են տան ես կեն տանալ, մարմին և արեն տյարը մերոյք ուսկին իսեսի Քրիստոսի, որին մեզի կավություն երի տողություն մերած, ոսկովանին Եհովատանք.